Մայիսի 21-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ են ստացել, որ 67-ամյա թոշակառուի տղամարդ իր տանն ապօրինի պահում և օգտագործում է կանեպ տեսակի թմրամիջոց։ Նույն օրը բաժնի քրեական հետախույզները նրա տան զննությամբ խոհանոցից հայտնաբերել և վերցրել են ապակյա տարա, որի մեջ առկա էր դեղնականաչավուն յուրահատուկ հոտով, մարիխուանայի նման ողջ հրացված մանրացված զանգված մի քանի գրամ քաշով։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը կանեպի բույսի զանգված է քաղել է մայիսի 19-ին նորավան Համասի միջնամասում գտնվող կամրջի մոտակայքից չորացրել և պահել իր համար։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։